Աշակերտներ, այսօր մենք միասին բացահայտելու ենք Մարտիրոս Սարյանի աշխարհը, ով սովորեցրեց մեզ տեսնել Հայաստանը այնպիսին, ինչպիսին, որ կա լուսավոր և հավերժական։ Քանի որ աշխարհացություն կա կենսագրությունը Մարտիրոս Սարյանի, հիմա կծանոթանանք Սարյանի կենսագրությանը, հետո կանցնենք մեր ստեղծած փինին։ Մարտիրոս Սարյանը ծնվել է 1880 թվականին Ռուսաստանի Նոր Նախիջևան քաղաքում։ Նա կրթությունը ստացել է Մոսկվայում, բայց միշտ գալ դեպի Հայաստան, քանի որ գրավել է միշտ հայկական բնությունը։ Այստեղ պատմված են նրա աշխատանքները, ինքը նկարել է և բնանկար, և նատյուրմորտ, և դիմանկարներ։ Յուրաքանչյուր նկարում ինքը օգտագործել է վառ գույներ, չի օգտագործել սև գույնը, իր ստերներում նույնիսկ գույնը կապույտ է և մանուշակագույն։ Մեր ցուցադրությանը մեր դասի նպատակն է ծանոթացնել Մարտիրոս Սարյանի կյանքին և նրա արևային ոճին, սովորեցնել գտնել կապ իրական բնության և Սարյանի ստեղծագործությունների միջև, օգտագործելով աշխարհացույց կրթական հարթակը։ Դուք դասի վերջում կճանաչեք Սարյանի առնվազն 2-ից 3 հայտնի կտավ, կընկալեք նկարչի գույների միջոցով փոխանցող տրամադրությանը և ջերմությանը։ Երեխաներ ջան, քանի որ աշխարհացույց հարթակում կա արդեն Սարյանի մասին տեղեկություն, կենսագրական, մենք որոշել ենք ստեղծել փին Սարյանի տուն թանգարանի մասին, որը հիմա կցուցադրենք ձեզ։ Այստեղ պատկերված է Սարյանի տուն թանգարանը, երեխաներ, դե մենք էքսկուրսիաների ժամանակ ձեզ կտանենք, ավելի մոտիկից կծանոթացնենք։ Հիմա խնդրենք ընկեր Գրիգորյանի, թող մի փոքր ներկայացնի նկարների տեսքով։ Սա տուն թանգարանն է։ Տուն թանգարանը գտնվում է Սարյան փողոցում։ Սարյանի փողոցում։ Սա դահլիճն է, որտեղ թաքնված են Սարյանի բոլոր նկարները և մի քանի նկարներ, որ կատարվել է 1908 թվականին, Ծովափին, Սփինքս, հաջորդ նկարը Ջրգորի մոտ շոգոր, էլի նույնպես կատարվել է 1908 թվականին և մի քանի գեղեցիկ նկարներ։ Իսկ այստեղ երեխաներ պատկերված է խտադրամ։ Խտադրամի վրա պատկերված է Սարյանի դիմանկարը, իսկ հակառակ կողմում պատկերված է Հայաստան կտավը իր այս նկարը։ Ունենք նաև ցուցադրություն տուն թանգարանի մասին, հիմա մի փոքր կներկայացնենք, կարող եք դիտել։ Շատ ուրախ եմ, որ Երևանը կառուցվում է և վերածվում մայրաքաղաքի։ Ես նույնպես երազում եմ կառուցել մի տնակ ու արվեստանոց, նույնիսկ մի առանձին փոքրիկ պատկերասրահ իմ գործերի համար։ Իր նամակներից մեկում գրում է գույների վարպետ Մարտիրոս Սարյանը։ Այդ տարիներին թանգարան ունենալը թվում էր անիրագործելի երազանք, սակայն Սարյանը դառնում է այն բացառիկներից մեկը, ով իր կենդանության օրոք ունեցավ տուն թանգարան։ 1967 թվականին Սարյանի երեխասցելուն բացվեց արևոտ վրձնով նկարիչ Մարտիրոս Սարյանի տուն թանգարանը։ Մարտիրոս Սարյանի տուն թանգարանը բաղկացած է 3 հարկից և տունը և թանգարանը։ Սկզբում կառուցվել է Սարյանի տունը 1932 թվականին, առաջին հարկը որպես բնակելի տարածք և երկրորդ հարկում միայն արվեստանոցը։ Տան-հատակագծի հեղինակը մեծանուն ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանն է։ Թանգարանային հատվածը կառուցվել է Մարկ Գրիգորյանի նախագծով։ Վարպետի ներկայությունը տանն ամենուն է, պատերին հարազատ դեմքերի գունախաղն է։ Այստեղ
որ այստեղ տեսնում եք իրենցն է եւ նույն ձև ինչպես նրանց կենդանության օրոք է պահպանվել է։ Համեստ, խաղաղ ու պարզ կամավորված տունը առաջին հայացքից է գրավում։ Երբ Արամ Խաչատրյանը առաջին անգամ ոտք է դրել վարպետի տուն, ասել է. «Ես կարծես տաճար մտա»։ Այդպիսի հոգեկան հանդարտություն է ապրել Արամ Խաչատրյանը Սարյանի տուն մտնելիս։ Սարյանի մեծագույն սերը, Մուսան և կյանքի ընկերը Խազարո Սահայանի դույսրն էր, Լուսիկ Աղայանը։ Նրան են նվիրված մի շարք նկարներ ու դիմանկարներ։ Լուսիկին հետ հանդիպման հենց առաջին պահից Սարյանը գիտեր, որ նա դառնալու է իր կինը։ Երբ հանդիպում է Լուսիկին, ասում է ես նկարել եմ քո աչքերը մինչև քեզ տեսնելը։ Այստեղ մենք տեսնում ենք հենց առաջին սիրային նամակը եւ մինչև կյանքի վերջ իրոք միակ կինն է եղել, որ ոգևորել, ոգեշնչել է վարպետին նկարել։ Այստեղ են նաև վարպետի նկարները մեր մյուս երևելիների, այդ թվում իր սիրելի հոգևորթի Մինաս Ավետիսյանի հետ։ Ստիվան երեխաներ, եկեք դառնանք հետազոտողներ։ Մենք օգտագործենք աշխարհացույց կրթական հարթակը, որպեսզի գտնենք այն տեղերը, որ ինչ որ նկարել է Մարտիրոս Սարյանը։ Դրանից ցույց տուրարակացները։ Հետո դու Սա արագած լեռներն նայեք, ապրես գարնիջանստիկ, Արագած լեռնային երեխաներ։ Հիմա կքրտնենք, տեսեք ինչ երանգներով է իրական ինքը։ Ավելի բաց երանգներով է, ճիշտ է։ Ինչքան գեղեցիկ են մեր տարածաշրջանի լեռները։ Ահա, իսկ սա արդեն Մարտիրոս Սարյանի նկարած արագածն է։ Տեսեք ինչքան վառ գույներ է օգտագործել ցույց տալու համար մեր գեղեցիկ լեռները։ Հաջորդը ինչը գտնենք երեխաներ։ Սևանա լիճը, ով է գալու գտնելու։ Հոգրացնենք։ այ մինը դու։ Այ դեպի Հիմա հանձնենք մյուս նկարին, ահա, սա Սևանն է, Մարիամուտին, տեսեք ինչքան գեղեցիկ գույներ է օգտագործել Մարտիրոս Սարյանը։ Հաջորդ կտավը։ Դա Արարատը և Չարենցի կամարը, որը նկարվել է 1958 թվականին։ Հիմա եկեք քարտեզի վրա գտնենք Արարատ լեռը։ Ով է գալու։ Խոսիկ գտնենք Արարատ լեռը։ Ապրես վաչիջան, տեսեք սա է Արարատ լեռը։ Տեսքը վերևից և մեր խոր բիրապը գեղեցիկ տեսարանով Արարատի։ Հաջորդը տեսանյութն է, որտեղ ներկայացված է Սարյանի բոլոր աշխատանքները։ Հիմա նայենք մի փոքր հատված։ Սարյանի արձանն է, որը գտնվում է Սարյան փողոցի վրա։
լույսը, քանի որ արևի շողերի տակ յուրաքանչյուր ծաղիկ ու դաշտ փոխել է իր երանգները։ Օգտագործել է տարբեր տեխնիկա, ջրաներ, գյուղաներ։ Ծաղկային աճուրողներ։ Հարց ու պատասխանի տեսքով երեխաներ ջան, կամփոփենք այսօրվա մեր դասը, մեր աշխարհացույց հարթակը։ Հիմա մենք կարդալ ենք հարցեր, որոնց պատասխանները դուք եք տալու։ Պատրաստ եք։ Սկսեցինք։ Առաջին հարցը։ Ինչպիսի նկարիչ են անվանում Սարյանի։ Մաչե։ Մարտիրոս Սարյանին անվանում են արևի նկարիչ։ Ասես։ Հաջորդ հարցը։ Որն է Սարյանի ամենահայտնի կտավներից մեկը, որը ունի մեր երկրի անվանումը։ Ով կասի։ Արեք։ Մարտիրոս Սարյանը ունեցել է բազմաթիվ կտավներ, բայց նրա ամենահայտնի նկարը դա Հայաստանն է։ Ասես։ Ինչ տրամադրություն են փոխանցել Մարտիրոս Սարյանի արևային կտավները։ Հակոբ։ Ջերմություն, ուրախություն, լավատեսություն։ Ապրես։ Որ երեք հիմնական գույներն է ամենաշատը հանդիպում Սարյանի հայկական բնապատկերներում, ով կարող է ասել։ Գայնեք։ Սարյանի կտավներում ամենաշատ հանդիպող գույներն են դեղինը, նարնջագույնը և կապույտը։ Ապրես։ Եվ մեր վերջին հարցը, իմ սիրելի կտավը, Որ կտավեցիք Սոնա։ Սերերի կտավը անրակ կտավը։ Ապրես։ Գանե։ Ես հովանեցի արագած։ երեխաներ ձեզ դուր եկավ աշխարհացույց հարթակը։ Հիմա ընկեր Գրիգորյանը ձեր աշխարհացույց հարթակում ձեզ կտա տնային հանրություն, որը դուք պետք է պատրաստեք ձեր աշխարհացույց հարթակով։ Ձեր տնային հանրությունը նկարել Սարյանի նկարներից որևէ մեկը ըստ ցանկության, իհարկե օգտվելով քարտեզից և գտնելով իրական նկարները։